Na gut, nachher sehe ich schon, das ist gar nicht, aber ich glaube, wenn ich schon Ich habe
Ես գրոշներ, հա, ինչ-որ նյութական բարձրություններ, խաբուսիկ։ Եթե դու այդ քայլին գնես, ներքին աշխարհը արդեն դառնում արտաքին աշխարհից կախված, արդեն ոչ թե բարողուշ, այլ ստրուկ, որը մանիպուլացվում է դրսից։ Իսկ եթե ներս նա կառավարում ներսի ստեղծած արժեքները, լուսավորում, ներդրությունները, դժվարությունները քաշելով, դու քո տեսակը չես մտածում, այլ փորձում ես պահես, զարգացնես, և դրանից բոլորը ավելի են շահում, քանի որ կյանքը տոնա ոնց որ շեշտեցի, ոչ թե կռիվ, պետք է ամենիջից կռվելով հասնել, հաճախ սիրելով շատ ավելի շատ բաներ կարաս հազարամյակների պատմության մեջ նախ ազգերի կայացման, ցեղերի, ազգերի, քաղաքակրթությունների կայացման մեջ կասկած չկա տեղ այնքը ճանաչող մարդուն անկախ իր ազգից, կրոնական պատկանելությունից, պետության իր ստատուսից, որ եթե տեղ այնքին ծանոթ է հայկական լեռնաշխարհին, այս գործը, այս արհեստը իսկսկսան է քուրտ պատրաստելու, աման պատրաստելու, դրանից տարբերվելու կենթանուց, ամանի մեջից հաց ուտելու, ամանի մեջից օգտվելու, ոչ թե հողից վերցնելու, արդեն բրավիր առաջընթաց ապահովել, որ մարդը արդեն կյանքի պահանջների հանդեպ ավելի բարձր որակներ ա դրել հաղթահարման, երազանքս փոքրիկ մի հատ տուն իրապակով, իրապոքրիկ արհեստանոցով, այդ հիմնարկային հսկա արհեստանոց վարձակալական պայմաններով ճանապարհ հատել, գնալ, հասնել աշխատանքի, հետո գնալ տուն շտապել, կյանքդ անցնում այդ մրցավազքի մեջ, անկախ քո գործից ինչով ես զբաղվում, ընտանիքը, երեխաների մեծանալը, այդ ամեն ինչը այնքան արագ է տեղի ունենում, դու չես հասցնում քո կյանքով ապրես, քո մասնագիտությունը, քո գործը, քո ընտանիքը, քո տունը, դա տարբեր վերերներում են հայտնվում և անպայման մի օղակ տուժում ա, մի քանի օղակ տուժում ա, մենք շատ ժամանակ ուղղակի կորցնում ենք, յուրաքանչյուր մարդի ներսով կենտրոնանա, հասկանա ինչ անում, ինչի համար անում, ոնց անում, և եթե չհանձնվենք, սերը կհաղթի, և սերը սա համախմբում ա և խաղացնում ա մարդը, սրտով ոգով ա պետք ապրել, ուղեղը պետք ա կատարի, ինքնահոսի տրվենք,